Ինձ միշտ որ ասում էին Իսպանիայի թերություններից ասա, որն է Իսպանիայի թերություն, ինչ վատ բան կա Իսպանիայում։ Ենթադրենք մարդ ուզում է գա, ուզում է իմանա թերությունները, դե ասում էի, չգիտեմ, տենց չեմ ֆիքսել, բան չեմ արա, բայց հիմա գիտեմ, հիմա ասեմ ավելին, տենում եմ։ Վալենսիա քաղաքի ամենամեծ թերություններից ամենաներվայնացնող, կարանք անցնենք, ամենաներվայնացնող թերություններից մեկը, որ երբ որ մարաթոններ ա, հեծանվային կամ վազքի, այսինքն սաղ քաղաքը փակում են, կապ չունի դու գործի ես գնում, ուր ես գնում։ Դες պիտի շրջանցելով բան, ինչ որ ձև գնաս հասնես տուն կամ գործին, նայեք։ Կարմիրի տակով անցնենք։ Նայեք, այսպես փակել են փողոցը։ Ես շատ հեռվից պետք է մտնեի, բայց հիմա պետք է գնամ, սենց չգիտեմ ես իմ ուր հասնեմ, որտեղից պտտվեմ։ Ոնց պտտվեմ, որ գնամ հասնեմ տուն։ Նայեք։ Ինչ շատ են։ Արա լավ արես, կիրակի օրով։ Նստեք, հանգստացեք էլի տունը։ Մեկին կանգնեմ, հարցնեմ ոնց կարելի է տուն գնալ։ Եղբայր, լավ ոնց կարելի է հասնել տուն։ Էտա, լավ եղեք, լավ մնացեք։